Մեր վերջին խորհրդակցության ժամանակ ես հարցը մի քանի կողմերից քննարկել ենք եւ եկել ենք եզրակացության, որ ճիշտ մոտեցումը սա է։ Եվ մենք որոշակի պայման ենք դնում, որ գումարի 40%-ը, ճիշտ հիշեցի, 60%-ը պետք է անկախ եղանակով ծախսվի, որը նույնպես կարևոր սկզբունք է, մնացած 40-ը կարող են նաև կանխիկացնել, որ աշխատող վարպետներ եւ այն չնայած աշխատող վարպետներն են պետք է իրենց աշխատանք արձանագրեն, բայց ամեն դեպքում հիմա մենք աղետի վերականգնման մասին ենք խոսում եւ պետք է որոշակի նաեւ ճկունություն ցուցաբերենք։ Ես բոլոր կետերին անդրադարձա եւ մենք չզեկուցվող հարցերի փաթեթում ունենք եւս մի հարց, որը կապված է աղետի գոտու հետ, տիկին ժամակոչյան, կպարզաբանեք այդ հարցը ինչին էր վերաբերվում եւ ովքեր են շահառուները։ Մեծ արգով վարչապետ, քանի որ վնասի հատուցման սկզբունքը մեծ հաշվով սեփականության իրավունքի հետ է կապվում, բայց մենք գործ ունենք աղետի հետ, որտեղ մարդիկ փաստացի բնակվել են աղետի գոտում, որոշեցինք նաև սոցիալական աջակցության տեսքով աջակցել բոլոր նրանց, ովքեր փաստացի բնակվել են այդ բնակարաններում, որտեղ վնաս են կրել։ Խոսքը նույն 263 բնակելի տարածքներում փաստացի բնակված ընտանիքների մասին է։ Ունենք 854 անձ, նորից ամբողջ արձանագրվել է փաստացի բնակիչների մասով տվյալները, եւ մենք նույն սկզբունքով, ինչ վնասի հատուցումն ենք անում, տարբերակված ըստ աղետի վնասի, ուրեմն չափի, նույն սկզբունքով աջակցություն կտրամադրենք 490 անձի 60,000-ական դրամ եւ մնացածին 40,000-ական դրամ։ Շատ լավ, առաջին գոտում, ես մեր նշած 200 քանի բնակարաններում եւ տներում ապրող մարդկանց առաջին գոտում յուրաքանչյուրին, ոչ թե ընտանիքին, այո, ընտանիքին յուրաքանչյուրին 60,000 դրամ, իսկ երկրորդ գոտում յուրաքանչյուրին 40,000 դրամ։ Սրա նպատակն այն է, պարոն վարչապետ, որ մենք գիտենք, որ մարդիկ մանր տեխնիկա, իրեր, կենցաղային իրեր, երեխաների խաղալիքներ, չէ, սրա նպատակը այդ մենք չենք ասում, մենք նպատակն այն է, որ լրացուցիչ, բացի այդ գումարից, լրացուցիչ ծախսի գումար ենք տալիս, ասենք այդ նշանակում է, որ եթե մի ընտանիքը, ասենք 50 քառակուսի մետր բնակարանում է, չէ, այդ ուրիշ բան եմ ասում, 50 քառակուսի մետր բնակարանում ենթադրենք 5 հոգի ապրում են 50 քառակուսի, չնայած 5 կարատ լինի, լավ 4 հոգի են ապրում 50 քառակուսի մետր բնակարանում, ուրեմն իրենք կստանան 3 միլիոն դրամ պլյուս 1 առաջին գոտում գումարած 1.2 միլիոն դրամ, այսինքն եղավ 4 միլիոն 200 հազար դրամ, եւ եւս 240 հազար դրամ կստացվի 4 միլիոն 440 հազար դրամ։ Ես կարծում եմ, որ այս փաթեթը որպես աջակցություն բավականին սոլիդ փաթեթ է ստացվում, այստեղ էլի խնդիրն ենա, որ մեր սիրելի հայրենակիցները, ինչպես կառավարությունը եւ մենք բոլորս ծախսերը արդյունավետ կազմակերպելու խնդիր ենք ունենալու։ Եվ եթե դուտակ մեկ բաղադրիչ էլ, մենք ունեցել ենք նաև ցավոք սրտի զոհված անձինք, 4 անձինք, եւ այս զոհերի ընտանիքներին էլ ենք որոշել աջակցել 1 միլիոնական դրամի չափով։ Այո, եւ ես ինչքան, եթե ընտանիքը գտնվում է, ապրում է աղետի գոտում, այդ 1 միլիոն դրամը կգումարվի նախկինին, եթե աղետի գոտում չի մնակվում, անկախ ուղիղ այդ աջակցությունը կտրամադրվի։ Համեցեք, պարոն Միրզա։